Պատիվ ունեմ Դաշինքի պատգամավոր Աննա Մկրչյանի հորը մեղադրանք է առաջադրվել ընտրություններում աշխատակիցներին սպառնալիքով հարկադրելու համար։ ՀԿՑ ՀՀ հատուկ քնչական ծառայությունում քննվող քրեական գործով ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ հիմնավորվել է, որ Քասախ համայնքի ղեկավար Արամ Մկրչյանը, օգտագործելով նույն համայնքի բնակիչների կողմից իրենց այլ կախվածության մեջ գտնվելու հանգամանքը, գույքին վնաս պատճառելու սպառնալիքով վերջիններից հարկադրել է ՀՀ ազգային ժողովի արտահերտ ընտրություններին դեմ քվեարկել քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, միևնույն ժամանակ քողարկված պահանջ է ներկայացրել քվեարկել պատիվ ունեմ Դաշինքի օգտին, ինչպես նաև բարեգործության անվան տակ խոստացել է ծառայություններ մատուցել։ Մասնավորապես Արամ Մկրչյանը նպատակ ունենալով հնարավորինս բացառել իր ղեկավարած համայնքի բնակիչների կողմից քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին քվեարկությունները, միաժամանակ պատիվ ունեմ Դաշինքի օգտին քվեներ ապահովելու համար 2021 թվականի հունիսի 17-ին Քասախ համայնքի վարչական շրջանում գտնվող Նևրոզների կլինիկա ՓԲ ընկերության տնօրենի հետ միասին կազմակերպել եւ անցկացրել է ժողով ընկերության աշխատակիցների մասնակցությամբ, որոնց մեծ մասը եղել են Քասախ համայնքի բնակիչներ։ Արամ Մկրչյանն օգտագործելով օրենքով իրեն վերապահված հիշալ համայնքի բնակիչների իրավունքների և պարտականությունների հետ կապված մի շարք կարևոր լիազորություններ ունենալու հանգամանքը, ինչպես նաև շահարկելով դստեր Աննա Մկրչյանի պատիվ ունեմ Դաշինքի թեկնածուների ցուցակի երրորդ տեղում ընդգրկված լինելը և արտահայտելով իր մերժողական դիրքորոշումը քաղաքացիական պայմանագիր կուսակցության նկատմամբ, նախկին տարիներին որպես համայնքի ղեկավար իր լիազորություններն իրականացնելը ներկայացրել է իբրև համայնքի բնակիչների համար կատարած լավություն, այնուհետև նշելով, որ ժամանակն է կատարվածի դիմաց պատասխան լավությունը ստանալու, Արամ Մկրչյանը գույքին վնաս պատճառելու, այն է տարիներ առաջ արված ասֆալտը քանդելու, այդ կերպ տված համայնքի և ընկերության աշխատակիցների աշխատանքային կենցաղային պայմանները վատթարացնելու սպառնալիքով ժողովրդին ներկա անձանց հարկադրել է դեմ քվեարկել քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, միաժամանակ քողարկված պահանջ է ներկայացրել քվեարկել պատիվ ունեմ Դաշինքի օգտին։ Բացի այդ, Արամ Մկրչյանը նույն ժողովի ընթացքում Քասախ համայնքի բնակիչներին բարեգործական անվան տակ խոստացել է հատուցել ծառայություններ աժա արտահերտ ընտրություններին քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը դեմ քվեարկելու և պատիվ ունեմ Դաշինքի հաղթանակի դեպքում մրցույթ հայտարարել և ասֆալտապատել Նևրոզների կլինիկա ՓԲ ընկերության հարակից տարածքն և այգի կառուցել։ Վերանշված հանցավոր արարքների կատարման համար Արամ Մկրչյանին մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 154.2 հոդվացի 4-րդ մասի 2-րդ կետով և 154.2 հոդվացի 5-1 մասի 1-ին կետով։ Քրեական գործի նախաքնությունն ավարտվել է։ Ալիևին մոտ կանգնած գեներալը հայտարարել է, երբ կսկսվի 3-րդ Արցախյան պատերազմը։ Ադրբեջանցի Ալիևին մոտ կանգնած գեներալը հայտարարել է 3-րդ Արցախյան պատերազմի ամսաթիվը։ Ադրբեջանցի նախկին գեներալ Ալիևի ընտանիքին մոտ կանգնած Արեֆ Յունեսը ապրում է ԱՄՆ-ում, նա հայտնում է, որ ըստ իր ունեցած տեղեկությունների Արցախում սպասվում է 3-րդ պատերազմը։ Ըստ նրա, չնայած այն հանգամանքին, որ Ալիևն արդեն հայտարարել է, որ Արցախում հարցը լուծել է, այնուամենայնիվ կա շատ մեծ հավանականություն, որ այն կրկին կբռնկվի։ Այս մասին նա հայտարարել է Օսման Քիզի TV հեռուստաալիքին տված հարցազրույցում։ Նա նշում է, որ դրա ժամկետը 2024-ից 25 թվականներն է, առաջիկա 3-ից 4 տարիները բավական են թե Հայաստանին, թե Ադրբեջանին կրկին զինվելու համար, սակայն այս անգամ Բաքուն պետք է զգուշա նաև առավել լավ պատրաստվի, քանի որ միջազգային հանրությունը, հատկապես Ֆրանսիան և ԱՄՆ-ն նույնպես հավանականություններ ունեն տարածաշրջանում ամրապնդվելու համար, իսկ նրանք իրենց նպատակներին հասնելու համար օգտագործելու են Հայաստանին, նրանք մինչև ատամները զինելու են հայկական բանակը։ Իհարկե ռուսները փորձում են հստակ հասկացնել, որ եկել են Արցախ երկարաժամկետ նպատակով, սակայն դա միայն միջանցիկ և կարճաժամկետ ցանկություն է, քանի որ այստեղ որոշիչ դեր է խաղալու է Արևմուտքը։ Արեֆ Յունեսը համարում է, որ ռուսական նոր զինատեսակներով Հայաստանի և իսրայելական և թուրքական զենքերով Ադրբեջանի զինումը Ղարաբաղյան 3-րդ պատերազմի նախապատրաստությունն է և կանխատեսում է, որ Ռուսաստանը չեզոք չի մնա հաջորդ Ղարաբաղյան պատերազմում և կպատժի Ադրբեջանին և հաղթանակը կլինի Հայաստանինը։ Նա նշում է, որ զարգացումները գնում են իօքուտ հայկական կողմի, հայկական բանակը վերազինվում է, և մինչ Ադրբեջանի Հանրապետությունը գումար է վճարում Իսրայելին, Թուրքիային և Ռուսաստանին իր բանակը զինելու համար, հայկական բանակն իրականում զենք է ստանում առանց վճարելու։ Բարի լույս հայեր, ես խնդրում եմ տարածեք Թոքմյանան ընկերներս, քանի որ ստանում եմ շատ զանգեր, նամակներ և Սփյուռքից և Հայաստանից և Ռուսաստանի Դաշնությունից իմ ընկեր հայերից, իմ հարազատ հայերից, դատարանի թղթերի հետ կապված, դատավճրի հետ կապված, երբ ինձ ստուգանել են մեկական միլիոն դրամ ոմն, չգիտեմ, քնարիկների, սուսանների, մուսանների օգտին և պլյուս 68,000 դրամ դատական ծախսել են։ Այս պահին ես հանդիպում ունեցա փաստաբանների հետ, փաստաբանները, քանի որ արդեն ուսումնասիրել էին որոշ առումով գործը,
պարզ դարձավ, որ առաջին Ատյանում դա դեռ կարծիքներ եմ ասում, հետագան ցույց կտա արդեն վերաքննիչ դատարանը, առաջին Ատյանում շատ արագ դատեր են արել, 15 օրը 1, 20 օրը 1, հասկանում եք, այսինքն է լինում զակազնոյի դատերը, մարդիկ 4 տարի է սպասում են դատավճրի, օրինակ եմ բերում Արարատից մեկը, Չելյաբինսկում ապրում, 4 տարի է սպասում է դատավճրի, այս պահին այդ մարդը օրինակ Հայաստանում է, դեռ չի լինում դատը, պրոբլեմներ կա, չգիտեսի, Ալինա Մարտիրյանի դատը շատ արագ կազմակերպել են, իմիջիայլոց այդ ընթացքում նաև մենք COVID-ով ենք հիվանդացած եղել ու շատ երկար ժամանակ բուժվել ենք, դրանից հետո վիրահատության եմ եղել, բոլորը գիտեն, այսինքն կան շատ շատ դրական կողմեր, որ ես վերաքնիչում դեռ դրա մասին կասեմ, աշխատում եմ փաստաբանների խումբ, շատ շնորհակալ եմ իրանց, վճարովի ճիշտ ծառայություն են մատուցում եւ ասեմ ձեզ, որ այժմ ծառայություն չի, բայց մենք պետք է հաղթենք ու այդ հաղթանակի համար ես պատրաստ եմ իմ ընկերների օգնությամբ կփորձեմ հաղթահարեմ նաեւ այս փորձությունը, բայց ասեմ առաջի Ատյանի դատավորին, որ դու հաստատ կրակի հետ ես խաղացել, ես հուսով եմ ժամանակը ամեն ինչ կդնի իր տեղը, Վահակ ջան, ողջույններս քեզ, ողջույններս, շատ կարոտել եմ իմ բոլոր ընկերներին, շատ քիչ է լինում ուղիղ եթերներ, որովհետև ես շատ լարված եմ այս ընթացքում, շատ եւ անձնական հարցեր կան լուծելու եւ կան հարցեր զինվորների հետ կապված վիրավոր եւ ունենք մի բալիկ փոքրիկ հիվանդանություն պարկած, որի համար պետք է հավաքենք մոտավորապես 100-120 հազար դրամ, 80 հազար դրամ սարկ կա, որ պետք է գնենք, ընդհանրապես հավաքվել է 30 հազար դրամ, մի հատ 25 եւ չգիտեմ ինչ որ ընդեղ մաներ մուներ, մայրիկի քարտի վրա է գումարները այսքան հավաքվել, պետք է հավաքենք եւս 6000 դրամ արժի 6 թե 7 ինչ որ սենց սպրիչներ ա մեջը դեղ, այդ կարևոր է, այդ սարկի հետ կապված, այդ բալիկինա պետք, դա էլ պետք է հավաք, մի խոսքով պետք է Հայր ջան առաջիկա 1-2 օրում հավաքենք այդ 120 հազար դրամը, որպեսզի մեր մայրիկը Մարինեն, մայրիկի անունը, իսկ բալիկի անունը Էլեանորա, ես Էլեա եմ ուղակի ասում, փոքրիկ Էլեային փորձենք օգնել, առայժմ այսքանը, ես ուզում եմ ձեզ հանգիստ, ձեզ ասել, որ հանգիստ եղեք, ես այսպիսի դժվարությունները իմ համար դժվարություն չէր, ինձ համար դժվար էր պատերազմը, ինձ համար դժվար է հետ պատերազմական վիճակը, թե չես դա դատարան, դատաստան, այս սրանց հարցերը լուծվելու է ու հաղթելու է իհարկե, արդարությունը, իսկ ես պարզա, որ արդար եմ եղել, բնական